Ժամանակի միջև 2004 թիվը 7-րդ ամբիզիս օրենքով ստացել են փոխհատուցում։ Նրանից հետո երբ որ Արնասկի ավելին սնկասրել են, տվեցին միջև 2006 թվին։ 2006 թվից միջև հիմա չեք ստանում։ Պայքարում են, որպեսզի այդ օրենքների խախտումը սահմանադրության 42-րդ պունկտի հիմա վրա օրենքները հետադարձուց չունեն։ Բայց այստեղ մի հատ անձնավորություն կա, ազգանունը Դավիթ Հարությունն է։ Կառավարության որոշումով այդ պունկտը հանել է, ի՞նչն է պատճառը, ասում է փող չկա։ Է, փող ոչ չկա, եթե երկու հատ տուալետ եք առնում, արժողական գինը 370,000 դոլար, դրա համար փող կա, որ այդքան թալան եք արել, տարի դվարեսներ եք շինել, փող կա։ Այս հաշմանդամ օդաչուների զովացի, այ այս տիկինի զովացի ծնողը, ժամանակին որ Թեհրանում կատաստրոֆա եղավ, տղեն զովա, դրանց համար փող չկա։ Հիմա պայքարում ենք, որ մեր օրենքը կան, հույս ունենք, որ թազա վարչապետը, քանի որ հայ ժողովուրդը իր հույսը կապել է այս թազա վարչապետի հետ, այդ հարցին լուրջ անձնարարություններ կտա, որ լուրջ կմոդենան այդ հարցը լուծման համար։ Շնորհակալություն։